բոլոր կարևոր, ցանկալի, սպասված ու անսպասելի հանդիպումների համար լավագույն տարբերակը։ Կոֆե կենտրոն։ Սրճեք միայն հաճելի մարդկանց հետ եւ հիշեք, ինձ համար սուրճը միայն սերով ու սիրով։ Վիվարոն սուրճի է սպորտի սիրահարներին հրավիրում է ճաշակելու բացառիկ կրկնակի էքսպրեսո։ Բոնուսի պատրաստման եղանակը 5000 դրամ կամ ավելի էքսպրես խաղադրույք։ Առնվազն 3 իրադարձություն։ 1-4 գործակից կստանաք մաքուր շահումի մինչև 50% չափով էքսպրես բոնուս։ Վիվարո, խաղացեք հաճույքի համար։ Երբևէ մի խնայեք կանանց եւ սուրճի վրա։ Ես կփորձեմ ճշտել, այսօրվա ընկերը կիսում է Բրեդ Պիտի այս միտքը, թե ոչ։ Ողջույն, ես Անիդաշյանը առաջարկում եմ սրճել միասին։ Այսօր սուրճի եմ հրավիրել երաժիշտ, պրոդյուսեր եւ ամենակարևորը հետաքրքիր զրուցակից Արամ Դյանին։ Ողջույն, Արամ։ Ողջույն, Անի ջան։ Շնորհակալ եմ սուրճի հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավիրելու համար։ Արամ, սուրճը ինչ դեր ունի քո կյանքում, հետաքրքիր է։ Սուրճը, գիտեք, միշտ ասում են կամ արթնացնելու համար է, կամ ուղղակի առույգ պահելու համար։ Ոչ մի դեպքում այն չի օգնի, ուղղակի քանի որ ինքը հագեցած համբերելիք է։ Ես երբեմն այն օգտագործում եմ կշտանալու համար, կարելի ասել։ Ի տարբերություն թեյ, որոշ շրջան եղավ, որ թարգեցի, փորձեցի ապրել առանց սրճի, բայց հիմա կարելի ասել, ինչու, որովհետև ասում էին կամ ինքդ քո առողջության վրա զգացիր, որ վնասակար է, թե չէ, ես գում, բայց ինչ որ շրջան եղավ, որ այդ տիպիկ առողջ ապրելակերպի ոնց որ հետևորդ ինքս ինձ դարձրեցի, եւ այս պահին փորձում եմ վերադառնալ նորից այդ ամբողջնելու սուրճ, այդ սրճի համար։ Օրը սկսվում է սուրճով։ Օրը սկսվում է սուրճով։ Շատ լավ, Արամ, շատ հետաքրքիր ես արտահայտում քո մտքերը սոցիալական կայքերում, եւ հատկապես ինձ գրավում է գրագետ, ճիշտ հայերենով գրված մտքերը։ Երկար տարիներ ապրել ես Անգլիայում, ինչպես քեզ հաջողվեց օտար երկրում ապրելով չոտարանալ։ Ինձ հատուկ միտում եւ ծրագրավորում չի եղել, որ չոտարանամ, թե օտարանամ, երևի ինչ որ հիմք կա ներսում, ասա դաստիարակությունից եկող, թե իմ կրթվածության այդ մակարդակից, որ մնացել եմ ինչպեսին, որ կամ այդ հատկությունս կարելի ասել երբեմն շատերը նյարդայնացնում է, որովհետև կարծում են, երբ էլ չես փոխում, փոխանակ այդ պրոգրեսի ենթարկվես, երբեմն ինձ կարելի ասել հպարտացնում է, որովհետև ոնց որ ամեն մի քամու եւ խոսակի հետևից չեմ գնում, այսինքն գտել եմ իմ ուղղությունը, իմ հիմքը, եւ դրա շուրջ կառուցում եմ մնացած այդ աշխարհայացքս, գաղափարախոսությունները եւ այդ մտածելակերպը, եւ հատուկ միտում չի եղել չփոխվելու։ Եվ նշեցիք այդ գրագետ լինելը, ես երբեք չեմ մտածել գրագետ եմ, գրագետ չեմ։ Արտահայտվում եմ այն շրջանակներում, այսինքն որոնցում կրթված եմ, կարելի ասել, ինչպես կարող եմ, ինչպիսին կամ, այդպես էլ ինձ արտահայտում եմ։ Վերջերս հաճախ պրոպագանդվում է գրել հայատար, գրել հայատար, եւ շատերը փորձեցին լատինատառից անցում կատարել հայատարին, բայց այնպիսի սխալներով, գետադրական, ուղագրական մի խոսքով, որ ես միշտ ասում եմ, եթե պետք է գրել սխալներով, ավելի լավ է գրել լատինատառ։ Իհարկե իդեալականը, երբ գրում ես հայատար եւ ճիշտ հայերենով։ Ինչ շատ հետաքրքրեց հատկապես Made in Yerevan, այսպես ասած, ստատուսների շարքը սոցիալական էջերում, ես ուզում եմ հասկանալ, ինչպես ծնվեց այդ միտքը գրելու նման ստատուսներ, եւ դրանցից ո՞ր մասն է իրական եւ ո՞րը, այսպես ասած, մտածածին։ The Made in Yerevan այդ հեշթեգը, որ ստեղծվեց, նախկինում կար երաժշտական ալբոմ այդ անվանումով, Made in Yerevan, այսինքն դա հավաքական, կարելի ասել, հեշթեգը, Երևանը որպես մայրաքաղաք, դա չի նշանակում միայն երևանյան ինչ-որ նյութ է, երբեմն կարող է լինել երևանցիների մասին, որոնք արտասահմանում են կամ նախկինում են եղել խորհրդային շրջանում, կամ նույնիսկ ուրիշ քաղաքներում են Հայաստանի, ուղղակի ոնց որ հավաքական դա մի գաղափար է Made in Yerevan։ Պատմվածքները, նույնիսկ պատմվածքը, ասեմ, դերբագներ են, գեղարվեստորեն ներկայացված են, գեղարվեստորեն ներկայացված, հիմնականում տենց
դիալոգային, երկխոսական, չեմ ուզում շատ այդ նկարագրությունների մեջ մտնել, թե ովքեր են զրուցակիցները, գուցե մի ֆրազայով ներկայացնեմ, որտեղ է դա տեղի ունենում, ապա արդեն դնում է այդ երկխոսությունը, հիմքում ընկած են կամ բացարձակապես դոկումենտալ և իրական դրվագներ, որոնց ես ներկա եմ եղել, կամ մի քիչ գեղարվեստորեն ներկայացրած, այսինքն իրականությունը չշեղված, կրկին իմ կյանքում տեղի ունեցած կամ ուրիշներից լսած պատմություններ, այսինքն այդ հատկությունը այդ հեշթեգի Made in Yerevan այդ դրվագների հենց նրանում է, որ նրանք իրական են։ Բազում մարդիկ ասեն, չէ, օրինակ ինչ-որ բաներ ես գրում, դեն նման բաներ չեն կարող իրական լինել, ասում են, բոլորը իրական պատմություններ են, երբեմն ներկայացրած հենց դոկումենտալ ձևով, երբեմն մի քիչ գեղարվեստական։ Ես անպայման սպասելի եմ շարունակությանը, Մեդի Երևանի տեսանկատեցի հավաքագրել էիր 80 մոտ Մեդի Երևան պատմությունները, այո, մեկ շարքում, ես կարծում եմ, որ իսկապես ստացված է և պետք է շարունակական բնույթ գրի։ Պարտադիր չէ, որ տունը լինի այնտեղ, որտեղ ծնվել ես, սա եւս քո արտահայտած մտքերից է սոցիալական կայքերում, ես այսօր որոշել եմ անդրադառնալ հիմնականում սոցիալական կայքերում արտահայտած քո մտքերին, որովհետեւ ինձ դրանք հետաքրքրել են իսկապես, այս արտահայտության եւ մտքի մասն եմ ուզում խոսենք։ Թորաբար այն մտքերը, որ ես արտահայտում, երբեք չեմ պարտադրում մյուսներին կամ նրանք քարոշչական բնույթ չեն կրում, կարող եմ խոսալ քո հոգեվիճակի մասին ես խոսում։ Հա, կարող եմ խոսալ տարբեր թեմաներից, թե քաղաքական, սոցիալական, հոգևոր, ուղղակի ինքնարտահայտվելով, ոչ թե պարտադրելով դա։ Բնականաբար այդ պահին, այդ շրջանում ես համարում եմ, որ դա է ճիշտը, բայց դա չեմ խարոզում մարդկանց, ուղղակի մատուցում եմ, գուցե ինչ-որ տեղ, ինչ-որ պահին մեկի համար դա պետքական պարզվի։ Հաղորդագրություն ես ուղարկում, այսպես ասած։ Ինչ-որ մի տեղ տեղադրում եմ, գուցե ինչ-որ վիրտուալ անցորդ նկատի և նրան դա պետք է, ինչպես նաև երգերի դեպքում է, երբեք չեմ մտածում, որ երգը կոնկրետ այսպիսին պետք է լինի, իմ հոգեվիճակը արտահայտում եմ, ապա հետո ստանում եմ արձական, որ ոմանց օգնեց, ոմանց ծպոպեց, ոմանց եսիմ ինչ ձևի կարեկցեց, և թե ապարագայում է ինչ վերաբերում է այդ տան գաղափարին, անձամբ ես, չգիտեմ, ողջ կյանքիս ընթացքում ինձ զգացել եմ պանդուխտ, այդպես ասում են, պիլիգրիմ, այդ արտահայտությունը, որ կա, այսինքն հատուկ չեմ որոշել թափառական լինել, ինչպես Հովհաննես Թումանյաններ ասում են բոլորս հյուրընկյանքում, բայց չգիտեմ, ինձ թվում է, երբ մարդ անկեղծ է իր հետ, հասկանում է, որ իր խորքերում այդ պահը կա, որ այդ ձգտում է ինչ-որ տուն գտնել, ինչ-որ օջախ գտնել, մենակ չլինել, շրջապատված լինել ընտանիքով, այդ երբ որ տարազատում ես, գտնում ես տակում, տակը, որ ընկած է այդ ճշմարտությունը, որ մենք միևնույն է այս աշխարհում տեղ չունենք, թափառական ենք և հյուր ենք, մի օր կանք, մի օր չկանք։ Եվ քո տունը այնտեղ է, որտեղ քեզ տվյալ պահին լավ ես զգում, կոմֆորտ ես զգում։ Սա մի այդ կոմֆորտի հարցը չի, որովհետև դա մի քիչ շատ սպառողական կլիներ։ Երջանիկ, այո, բայց երջանկությունը նաև գալիս է իմ դեպքում ոչ թե այդ կոմֆորտը զգալուց, այլ լինելուց այնտեղ, որտեղ ես պետք եմ։ Գուցե այդ պահին ինձ դիսկոմֆորտ պատճառ է լինել այդտեղ, բայց եթե մեկին պետք եմ, ես չգիտեմ, թե աշխատանքի բերումով, ունակ շատ հետաքրքրված է, որ ես ինչքան փորձել եմ դիմել տարբեր աշխատավայրեր, աշխատանքի չի ստացվել, ինձ միշտ հրավիրել են։ Այսինքն, երբ որ հրավիրել են, ես հասկացել եմ իմ խղճով, որ չգիտեմ, տիեզերքն է, Աստվածն է, թե ինչ է, որ այդ պահին իմ այդ գիտելիքները, հմտությունները այնտեղ պետք են, և ես ոնց որ հասկանում եմ, որ ես պետք եմ այնտեղ, նույնն էլ, չգիտեմ, ընկերության մեջ, սիրո մեջ կամ ստեղծագործական կյանքի մեջ, այդ երջանկությունը, որ լինել այնտեղ, որ պետք է, դա այդքան էլ հեշտ չէ, բայց երբ որ ստացվում է, այդ պահը, այդ մտնոլորտը ես սկսում եմ անվանել տուն, որ այստեղ ես տանն եմ, չգիտեմ, ստացվում է բացատրել, թե ոչ, և ասենք այդ պահին, չգիտեմ, եթե դա Երևանում է, ստացվում է, որ այդ պահին Երևանն է իմ տունը, երբ որ Բիրմինգեմում էի, ուրեմն Բիրմինգեմն էր տունը, որոշ շրջան Մադրիդում էի, ուրեմն այդ պահին ես պետք է այնտեղ, ուրեմն Մադրիդն էր իմ տունը,
որտեղ կարևոր է սպասված եւ պետք է այդտեղ գտնվում է։ Շատ հետաքրքիր մեկնաբանություն է իրեն։ Այո, որ չկա այդ խարիսկը ինչ որ միտեղ sense կրոնապես արմատացվելու եւ այդ մնայնությունը դա ստեղծում է այդ երջանկության պահը, որ դու ոչ մի բանից կախված չես, կախված ես միայն խղճի առաջնորդությունից։ Դա կարելի ասել համբարձ է, համ թեթևացնում է կյանքը։ Հասկանալի է տեսակետդ նաև այս առումով, Արամ, նաև խոսել ես քո երկրորդ ծնունդի մասին, ինչ շատ գրավել էր այդ ստատուսը, այդ միտքը, այդ գրվածքը։ Ես ցանկանամ, որ մեր հեռուստադիտողների համար, եթե ոչ բառացի, ապա գոնե մոտավոր վերարտադրել եւ հատկապես աղոթքի հատվածը ինչ շատ գրավեց։ Հա, Անգլիայի միջադեպը։ Հուլիսի 7-ը դե հայտնի օր էր, որ 2005 թվականին այդ ԱԲԿ-ական ակտներ, ինչպես Նյու Յորքում տեղի ունեցավ 2001 թվականին, 2005-ին այդ մի քանի գնացք, պայթեց մի քանի ավտոբուս, որ կան հիշում եմ։ Եվ այդ օրը իմ դասերից մեկի օրն էր, որ ուղվում էի դեպի Միդլսեքս համալսարան, որտեղ այդ օրերին սովորում էի, եւ չգիտեմ ինչ բախտի բերումով ինչպես ստացվեց, որ մի քանի րոպե ուշացա այդ գնացքից, որը 20 րոպե անց այդ ուղու վրա հենց պայթեց։ Դե ուղղակի զարմանալի էր, եթե ես իմ ճիշտ ժամին նստած լինեի այդ գնացքը, որտեղ առավոտվա ժամ էր, երբ զորաբար այդ գնացքը նստում է եւ հասնում է համալսարան Լոնդոնում։ Չգիտեմ, բարեբախտաբար բաց թողեցի ու այդ այդ ստատուսը ինչպես գրել եմ այդ գրառման մեջ, երբևէ չեմ համարել, որ ես ինչ-որ բանով ավելի լավն եմ կամ արժանի եմ, որ կարելի ասել փրկվել եմ այդ միջադեպից։ Ուղղակի իմ համոզմամբ ինձ թվում է, որ կյանքում կա այդ աղոթքի գաղափարը, որը պարտադիր չէ այդ քրոնական վայրում ինչ-որ այդ տերմիններով լեբլեցուն աղոթքը լինի, այլ կարող է իհարկե այդ տեսակն է լինի, նկատի ունեմ, որ աղոթքը նաև այն դրական լիցքերն է, որ յուրաքանչյուր մարդ կարող է մտավոր ձևի կամ ասենք խոսքով, հերակա, թե ֆիզիկական ներկայությամբ, այլ ուղի այդ որևէ մեկի հանդեպ, այսինքն մեկի զավակը ենթադրենք բանակում է, մշտապես ծնողը մտքով իր հետ է, չէ՞, լավն է մաղթում, անգամ բան չպատահի, ամեն ինչ բարեհաջող գնա։ Եկեք մյուսի աղջիկը արտասահմանում ուսման է, միշտ մտքով օրտում է, թող լավ լինի, հանգած փորձանք չլինի, ոչինչ չլինի։ Այդ ինձ թվում է այդ դրական այդ լիցքերը, որոնք ես նաև անվանում եմ աղոտ, մեզ շատ անգամ փրկում են։ Իսկ երբեմն մենք նույնիսկ կարող ենք աղոթել անծանոթ մարդկանց համար։ Չգիտեմ, պահ է գալիս, օրինակ ես մտքով ես նույնիսկ չեմ կարող դա նկարագրել, բայց այդպեսի երևույթ կա, որ առանց գիտակցելու դու կարող ես այդ պահին քո աղոթքը, քո այդ դրական մտքերը, լիցքերը եւ ցանկությունը ուղարկես, չգիտեմ, ինչ որ անծանոթի Չինաստանում, Միացյալ Նահանգներ, Արգենտինա, կամ չնի որտեղ, կարող է ինչ որ մեկը սառույցներում արդեն ճխրվում է Անտարկտիդայում, դու այդ պահին, չգիտեմ, քո այդ դրական լիցքերը ուղարկում ես եւ դա փրկում է իրեն։ Եվ որքան երջանիկ ու հաջողակ է մարդը, երբ կան մարդիկ, ովքեր աղոթում են իր համար։ Դրա հակառակը այն է, որ մենք շատ ժամանակ տեսնում ենք այդ չարախոսությունը, որ չգիտեմ, ցավոք հայերեն մենք շատ հանդիպում այդ, չեմ էլ ուզում ասեմ, որ ասենք անիծում են ամեն խոսքի հետ, վատ էներգետիկան, հա, կամ չգիտեմ, երեխաներից սկսած, այ կմեծանաս կհասկանա, հասկանեսի ինչ կամ կոպիտ այդ արտահայտությունը, իսկ չեմ ուզում կրկնել, որովհետև ամեն խոսքը զորություն ունի, բայց այդ նման դեպքերում հետո ասենք ինչ-որ դժբախտություններ են պատահում, հետո զարմանում են, բայց ինչի եղավ, ինչ պատճառով դա տեղի ունեցավ, ինչու, ինչպես։ Ինձ թվում է այդ պահին եղել են մարդիկ, որոնք իրենց դրական լիցքերը ժամանակին ուղորդել են ինձ եւ չգիտեմ, եւ հենց այդ պատճառով է, որ գնացքից ուշացել ես կամ չես նստել գնացքը։ Ես կիսում եմ կարծիքը, Արամ, կարծում եմ իսկապես այդպես է։ Հա, կամ էլ որպեսի հետագա ես
պատմեմ այս պատմությունը, ոչ ոք չգիտի, չգիտեմ։ Կարող է հաջորդ անգամ նմանատիպ դեպքում ես արդեն ողջ չմնամ, չգիտեմ։ Արամ, ուզում եմ անդրադառնանք նաև ստեղծագործական փուլին, ինչ փուլում է գտնվում այս պահին Արամ Ռիան երաժիշտը։ Ես լսեցի «Բարև աղջիկս» երգը և կարող եմ ասել, հրաշք, հրաշալի երգ է ստացվել աղջկատու իրաց և հաճախ անդրադառնում ես նաև աղջկատ քո ստատուսներում։ Այո, այո։ Ինձ գրավեց հետևյալ ստատուսը, ինչ իմանար Հրաչյա Ներսիսյանը, որ աղջիկս իր ծողնուհին է լինելու։ Այս Հրաչյա Ներսիսյանի ծորնուհի լինելը նրան օգնում է, երբևէ հպարտանում է դրանով կամ, չգիտեմ, դա փորձում է օգտագործել ինչ-որ տեղ։ Դա ավելի շատ այդ հարցը կարելի ուղղել իր մայրիկին, որովհետև այդ կողմից է նա ծորնուհին Հրաչյա Ներսիսյանը և համոզված եմ երկար և հստակ… Բովանդակալից զրույց կլինի, առանձին։ Ուղղակի որպես փաստ հետաքրքիր եմ երբեմն այդ պատկերացնել որտեղից, որտեղ իրոք հետաքրքիր է, ասենք, արմատներն իմանալ։ Կոնկրետ իր դեպքում նա այնպիսի անձնավորություն է, որ շատ ինքնուրույն է, փոքրուց ինքնուրույն է, նույնիսկ երբ պատանի դարձավ, ավելի ինքնուրույնացավ, այսինքն, չգիտեմ, որքանով է նրան հուզում, թե իր հայրն ով է, իր մայրն ով է, կամ ում ծորնուհին է նա, ինձ թվում է նրա դաստիարակությունը այնպիսին է, որ ամեն ինչ գալիս է դաստիարակությունից, հենց նրան է ուզում անդրադառնալ։ Ինքը փորձում է հենց իրենով արժևորել կյանքը, այսինքն, որ ինքը իմանա, որ իր անուն ազգանունով ինքը մի բանի հասել է, կամ եթե մի բանի չի հասել, իր մեղավորությամբ է և պետի պայքարի դրա համար, այսինքն, նույնքեր իր ծնողներն են, մենք էլ ենք մտածել, այսինքն, ես իր մայրիկը և այսինքն, ես էլ իմ ցեղում ունեմ շատ հայտնի մարդկանց, նկարիչներ, վաստակավոր գործիչներ և մի կողմից կա այդ հպարտությունը, որ շատ լավ է իմանալ դա, բայց մյուս կողմից ես… Պարտավորեցնող եմ իսկ կողմից էլ շատ։ Դե մյուս կողմից էլ այդքան էլ չէ, դա ուրախացնում է, որ օքեյ, դա կա, բայց ինչ է դա փոխում, այսինքն, նորից ասում այդ կրոն գաղափարը ամենտեղ ես օգտագործում եմ, կրոն ես անվանում եմ այն ամենը, ինչ կարծրատպային է դառնում, այսինքն, այդ պարագայում էլ, եթե ես մտածեմ, որ իմ ցեղում կամ իմ, չգիտեմ, երեխայի ցեղում ինչ-որ սենց մարդիկ են եղել, ուրեմն ես դեմք եմ, այդ մոտեցումը իմ մոտ չկա, այսինքն, ես փորձում եմ ինձ նոր, որպես Արամ Ռիան, ինչ-որ բանի հասնել, որ ասեմ, այ հիմա տեղ ունեմ խոսելու։ Այ հիմա կարելի է խոսել։ Խոսքից ընթացքում հաճախ նշեցիր այն դաստիարակությունն է, միգուցե կամ աղջկան այնպես եմ դաստիարակել, այնպես ենք դաստիարակել։ Երեխային դաստիարակելու համար հատուկ բաներ է պետք անել, թե համամտեսային նյութի հետ, որ երեխան դաստիարակում է ծնողների օրինակով։ Ճիշտ ասած, դաստիարակության մեջ ես նաև ներառում եմ այդ հասարակական դաստիարակությունը, որովհետև ոչ միայն ծնողներն են դեր խաղում դաստիարակության մեջ, այսինքն դպրոցն է իմ դեպքում խաղաց է, իմ միջավայրը, եղել են բացասական կողմեր, դրական կողմեր, որ հետո կյանքի ընթացքում ինքդ զտում ես, ընտրում ես ճիշտը և դա էլ է ստացվում ինքնադաստիարակություն, այսինքն դա էլ է դաստիարակության մեջ մտնում, այնպես որ միայն ծնողներին չեմ վերաբերում դաստիարակությունը, որովհետև երբեմն մանավանդ որ ժամանակաշրջանները փոխվում են, ավելի ինչ-որ նոր գաղափարներ են հայտնում, որոնք նախկինում չկային ազատության, ասենք ինֆորմացիայի հոսքի շնորհիվ, որ գուցե այդ պարագայում մենք հիմա որպես ծնողներ, նախկինում մեր ծնողները սխալ են եղել, այդ պատճառով չես կարող ասել, որ ամեն ինչով պարտական ես ծնողների դաստիարակությանը, այդ ամեն մանրուք նշանակություն ունի այս հարցում, ամբողջականությունն է իմ կարծիքով։ Ստեղծագործական փուլին անդրադառնանք, ինչ փուլում է Արամ Ռիանը այս պահին ստեղծագործական առումով և նաև բրիտանական հայտնի կին խմբի անդրադարձին եմ նաև ցանկանում անդրադառնալ, խնդրեմ։ Ես շնորհակալ եմ, որ հետաքրքրում է, որովհետև երբեք չի դադարել իմ մոտ այս ստեղծագործական փուլը, ուղղակի գուցե հեռուստաեթերներից եմ մի քիչ պակասել, ավելի համահունչ քայլելով այսօրվա ոնց որ համացանցային իրականության հետ,
բազում նյութեր եմ տեղադրում, փոխում եմ այդ հնչյունը իմ նախագծի ոքս նախագիծը, որը կարելի ասել արդեն 15 տարի ծանոթ է շատ ընկերների, հեռուստադիտողների, որը հիմնվել էր Անգլիայում, երկու անգամ ճանաչվել էր լավագույն հենց բրիտանական խումբ, հենց ազգային մրցանակաբաժությանը, բայց նույնիսկ այդ փաստերը լրիվ մի կողմ եմ դնում, ասում եմ, չէ, ես պիտի այսօրվա կանոններով ապրեմ, այսօրվա հնչյունը գտնեմ, սիրում եմ միշտ ժամանակակից հնչել, այսինքն եթե ես զգամ, որ դարձել եմ հնաոճ, իմ սիրտը կկանգնի։ Ժամանակին համահունչ ես կարելի։ Այո, ես այն ստեղծագործողներից չեմ, որ չգիտեմ, եթե նախկինում ռոքի, ուրեմն միշտ պետքա ջատագով լինեմ ռոքի, կամ փոփի, կամ ջազի։ Ես նույնիսկ եթե այսօր ինչ-որ ջազային կոմպոզիցիա ստեղծեցի, պիտի հնչի համահունչ այսօրվան։ Այսինքն թե այդ աուդիո գաղափարը, թե գործիքների, այսինքն ամեն ինչ է, ես դեմ չեմ այսօրվա ուղություններին, փորձում եմ ներառել իմ այդ ստեղծագործական ընթացքի մեջ, ինձ որպես նորություններ տվյալ պահին 3 ալբոմ եմ պատրաստում, մեկը հայերեսու, երկու հատ անգլերեն։ Որքանով է ակտուալ այսօր ալբոմ ունենալը? Դե ալբոմը արդեն CD ֆորմատով չեմ թողարկում։ Տվյալ պահին ձայնագրվում է, կարելի ասել արդեն ձայնագրվել են, այդ միքսի շրջանում է 3 ալբոմ, մեկը հայերեսու, երկու հատ անգլերեն լեզու, թե որքանով է դա ադիական, կարող եմ ասել, որ ալբոմները փորձում եմ հետաքրքիր պահել։ Երբեմն ալբոմը իմ դեպքում EP է, այսինքն կաշ տեսակ ալբոմի, երբեմն փորձում եմ հենց առանձին հատիկային երգեր թողարկել, որպեսզի տեսնեմ ու կնդրի ռեակցիան, արձագանքը, ինչպես օրինակ Բարև աղջիկս երգի դեպքում, որը շատ ջերմորեն ընդունվեց, բազում սրտերի կփավ, մեծ արձագանք ստացա։ Նաև համագործակցություններ եղան, փաստորեն այս վերջի տարվա ընթացքում, օրինակ Հայկական հիմնադրամի հետ, ես իմ անուն Հայաստան այդ երգը վերաթողարկվեց նոր հնչյունով, նոր արտիստներով, և տարբեր, երբեմն լինում են սիմֆոնիկ աշխատանքներ, որոնցից մեկը գրավեց… Միշտ ստեղծագործական ընթացքի մեջ ես, երբևէ չես դադարեցնում փաստորեն։ Եվ վերջերս հունիս ամսին էր, երբ այդ աշխարհահռչակ բրիտանական քին խումբը նկատեց իմ սիմֆոնիկ ստեղծագործություններից մեկը, որը հիմնված էր իրենց վերջին այդ նոր ալբոմի վրա, և կարելի ասել դեն նրանք այնպեսի խումբ են, որ նույն այդ կատեգորիայից ինչպեսին է Coldplay-ը ենթադրենք, այսինքն այսօրվա այդ գերագույն խմբերից են, գուցե Հայաստանում այդքան էլ հայտնի չեն, բայց համաշխարհային մեծ համբավ ունեցող։ Սպասելի է նրանց արձագանքը, թե դա կարող էր միայն երազանք լինել։ Ես կարելի ասել հատուկ Twitter հաշիվ բացեցի հենց իրենց ներկայացնելու համար այդ նյութը։ Նպատակային էր արված փաստորեն։ Նպատակային էր, մտածեցի, տեսնես կարձագանք են, թե չեն արձագանքի։ Մի քանի օր անցավ, ուզում էի retweet անել, այսինքն նորից post-ել այդ բանը, արդեն կոճակը սեղմելու էի, մինչև սեղմելը մեկը եկավ այդ հաղորդագրությունը, որ քինը post-ել է ձեր մասին նյութ։ Գնում եմ իրենց էջ, տեսնում եմ, որ գովեստներ, չգիտեմ, խոստումներ, որ շատ են ցանկանում Հայաստան գալ, որ տպավորված են աշխատանքով, սովորաբար դենց բան չեն անի, իրենց պաշտոնական էջը ինչ-որ մեկի նյութը տեղադրեն, բայց իրոք բոլորը իրանք հավանում են։ Բնականաբար այնքան ստացված է եղել աշխատանքը, որ նրանք տեղադրել են իրենց էջում և նման խոսքեր են գրել։ Դա ինձ շատ ոգևորեց, սա… Սպասենք քինին Հայաստանում։ Սպասենք, եթե երբևէ այդ պայմանները լինեն, գուսանք, գուսանք։ Արամ, զրույցը սկսելիս խոստացա ճշտել, կիսում ես Բրեդ Պիտի կարծիքը, որ սուրճի և կանանց վրա չպետք է խնայել։ Մի քիչ դժվարանում եմ, որովհետև ինձ համար այդ տարբերությունը կարելի ասել շատ չկա գին տղամար, որովհետև ինձ համար բոլորը հավասար են, այսինքն համաձայն եմ այն պայմանով, որ եթե չխնայվի կանանց վրա, ուրեմն կանայքը չպետք է խնայեն տղամարդկանց վրա։ Ահա, այսինքն ինձ մոտ չկա այդ, որ տղամարդը ինչ-որ առումով ավելի… Պարտական է։ Պարտական է քան կինը, այսինքն պետք է հավասար լինի։ Ասում եմ այո, բայց
Եթե հակառակն էլ է իրականությունը։ Շատ լավ, շնորհակալ եմ հետաքրքիր զրույցի համար, Արամ։ Շնորհակալ եմ հրավերի համար շատ։ Հուսով եմ դեռ շատ առիթներ կունենանք զրուցելու։ Նույնպես հուսով եմ, շնորհակալ եմ։ Այսքանը, սրճեք միայն հաճելի մարդկանց հետ և հիշեք ինձ համար սուրճը միայն սերով ու սիրով։ Ես Անի Դաշյանն եմ, կհանդիպենք։